կատարեք ճիշտ ընտրություն եւ ձեր լավագույն հանգստի կազմակերպումը վստահեք մասնագետներին։ Հարմարավետ եւ անհոգ հանգիստ Հայաստանում եւ արտերկրում ամենահարմար գնային պայմաններով։ Ձեր երազած հանգիստը սկսվում է ճիշտ տուրիստական ընկերությունը։ Վանատուշ, քո ընտրությունը։ Բարև ձեզ։ Հայերը միշտ լավ ճարտարապետների եւ շինարարների համբավ են ունեցել։ Միացյալ Նահանգներում ստեղծագործող Արամ Բասենյանին հաջողվում է պաշտպանել այդ համբավը։ Նրա ղեկավարած Բասենյան Ընտլագոնի ճարտարապետական ընկերությունը խոշորագույններից մեկն է ողջ Ամերիկայում։ Արամ Բասենյան, ճարտարապետ, դիզայներ, Կալիֆոռնիական Բասենյան Լագոնի արխիտեքտ ճարտարապետական ընկերության նախագահ եւ գլխավոր գործադիր տնօրեն։ Պարոն Բասենյան, գիտեմ Ամերիկայ եք եկել Իրանից, որ թվականին էր դա 1955 թվի։ Հայրիկս Կաշվի գործի մեջ էր, այնտեղ երկու գործարան ղեկավարում էր, հետո փորձեց ինքը իր գործ ունենալ, բայց չհաջողվեց։ Եվ մենք որոշում տվանք, որ գանք Ամերիկա այդ ժամանակ։ Իսկ ավելի խոր արմատները, որքան գիտեմ, Ռուսաստանում նույնպես ունեցել եք։ Հայրիկս ծնվել էր Գյումրի քաղաքում։ Հետո անցել էր Ռուսաստան, որ իրակրթությունը ստանա։ Հետո ուրեմն Մոսկվայից եկել էր Տեհրան։ Դե դուք բնականի կրթությունը արդեն Ամերիկայում եք ստացել։ Բարձր կրթություն ստացա Բերքլի համալսարանում։ Իսկ ինչպես կողմնորոշվեցիք եւ որոշեցիք դառնալ հենց ճարտարապետ։ Ունեի մի քիչ գծագրելու տաղան, դա փոքր։ Դա փոքր չան մեջ այդ բանը զգացի։ Նույն ժամանակ զգացի, որ մաթեմատիկսի մեջ կարողություն ունեմ։ Ինձ թվաց, որ ամենահեշտ ձևը այդ երկուսը միասին խառնելն էր, և փորձեցի դա քոլեջում։ Համալսարանը վերջացնելուց հետո ես 5 ամիս Եվրոպա գնացի, որտեղ ինձ թվում էր, որ եթե ճարտարապետության ճանապարհով ես գնալու, պիտի գնաս պատմությունը տեսնես եւ սովորես։ Ուրեմն դա արեցի, հետո հետ եկա Լոս Անջելեսի շրջանը, որ ծնողներս նեղ էին ապրում այդ ժամանակ։ Լագունա Բիչ քաղաքը ինձ քաշեց իբր մի լավ տեղ ապրելու։ Ուրեմն հասա Լագունա Բիչ եւ ստեղ սկսեցի գործել ճարտարապետական գործերի մեջ։ Արամ Բասենյանը ավելի քան 40 տարվա ճարտարապետական փորձ ունի։ Այդ տարիների ընթացքում նրա արած նախագծերով կառուցվել են բնակելի, վարչական, արդյունաբերական եւ առևտրական շինություններ Ամերիկայի, Եվրոպայի, Ասիայի եւ Աֆրիկայի տասնյակ երկրներում։ Բասենյանը ճարտարապետության Ամերիկյան ինստիտուտի եւ ԱՄՆ քաղաքաշինական ազգային ընկերակցության անդամ է։ Wall Street Journal թերթը նրան Ամերիկայի ամենաազդեցիկ ճարտարապետների շարքին է դասել։ Արամ Բասենյանը 4 մասնագիտական գիրք ալբոմների հեղինակ է, որոնցից երկուսը բեսսելլերներ էին դարձել։ Համագործակցում է Մոնտանայի համալսարանի հետ, համալսարանին կից դիզայնի դպրոցը հիմնել։ Օրանջ շրջանի հայկական մասնագիտական միության համահիմնադիրներից մեկն է։ Մասնակցում է այդ միության կողմից իրականացվող Հայաստանի դպրոցներին օգնելու ծրագրին։ Ամերիկայի հայկական համագումարի ակտիվ անդամ է։ Հարավ Կալիֆոռնիական Օրանջ շրջանում այդ կազմակերպության ներկայացուցիչն է, Գրիգոր Լուսավորիչ մեդալի է արժանացել։ Ինքս սկսեցի իմ ֆիրմաս։ Հիմա անգլերով կասեմ։ Օրանջ քաունթի, Կալիֆոռնիայի Օրանջ շրջանը մոտ 50 տարի առաջ դարձավ բնակարանաշինական ճարտարապետության համաշխարհային կենտրոն։ Եվ քանի որ ես ապրում էի այստեղ եւ ինձ դա հետաքրքրում էր, ներգրավվեցի բնակարանաշինության մեջ։ Մեր ընկերությունը այս ասպարեզում դարձավ գլխավոր ուժերից մեկը։ Մենք կարողացանք մեզ վրա ուշադրություն հրավիրել։ Մեզ ճանաչեցին սկզբից երկրի հարավ-արևմտյան մասում, իսկ հետո նաև ամբողջ Միացյալ Նահանգներում։ Պատվիրներ էինք ստանում Տեքսասից, Ֆլորիդայից, Նևադայից։ Այդպես շարունակվեց 10-15-20 տարի։ Եվ շուտով մենք կարողացանք հասանելի դառնալ նաև օտարերկրացիների համար։ Ասիական տարբեր երկրներից էին մեզ մոտ գալիս։ Ինդոնեզիայից օրինակ բազմաթիվ պատվերներ կային։ Չինաստանում սկսեցինք աշխատել մոտ 15 տարի առաջ։
Այժմ Չինաստանի տարբեր քաղաքներում մեզ շատ լավ ճանաչում են մեր արած գործերով։ Նույնը կարող եմ ասել Դուբայի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների մյուս քաղաքների մասին։ Հաջող գործեր են կարել Միջին Արևելքում, Հյուսիսային Աֆրիկայում։ Միացյալ Նահանգների հարավարևմտյան մասում մեր կատարած գործերի ծավալները նույնպես աճում են։ Կալիֆոռնիայում շատ-շատ շենքեր ենք նախագծել։ Քանի երկրում է նախագծեր իրականացրել ընկերությունը։ Ճիշտ ասած հաշիվը չգիտենք, չենք պահել։ Մոտավորապես։ Ինձ թվում է, որ 20-30 երկրներում ենք աշխատել։ Իսկ ընդհանուր առմամբ քանի նախագիծ է իրականացրել ընկերությունը այս 40 տարվա ընթացքում։ Այդ հաշիվն էլ լավ չգիտենք, որտեղ այնքան շատ գործ ենք արել։ Մոտավորապես։ Մոտավորապես 500,000 տներ։ 500,000 նախագիծ, 500,000 140 հոգով 500,000 նախագիծ։ Գիտեք ինչու, որտեղ մենք որ վերջացնում ենք մի project, մի 4-5 տների նախագիծն է սա։ Ամեն մեկ տունը ունի իր 3-4 ձևերը, տեսակները, style-ները։ Սրանք մոտավորապես 100 կամ 150 հատ տուն են սարքում ամեն project-ից։ Ուրեմն ճիշտ ձևը նա է, որ այդ 500,000-ը 2-0 հանել եւ հարցը լինում է օրինակ քանի է project։ 44 տարվա պատմություն եմ պատմում հիմա։ Ուրեմն երկար ժամանակ է սա։ Եվ նույնն է, ահռելի մեծ թիվ է։ Եվ ահռելի մեծ թիվ է։ Բասենյան Լագոնի Architects ընկերությունը Արամ Բասենյանը հիմնադրել է Laguna Beach քաղաքում 1970 թվականին։ Ընկերության համասեփականատերն է Կալիֆոռնիայում հայտնի ճարտարապետ Կարլ Լագոնին։ Այժմ ընկերությունում 110 ճարտարապետ է աշխատում։ Builder հեղինակավոր մասնագիտական ամսագիրը Բասենյան Լագոնի Architects-ը դասել է բնակարանաշինական ինովացիաների ասպարեզում 50 ամենաազդեցիկ ընկերությունների շարքին։ Իր հաջող նախագծերի համար Բասենյանի թիմը 80 հեղինակավոր մրցանակների է արժանացել։ Դրանց թվում քաղաքաշինության բնագավառում ձեռքբերումների համար ազգային մրցանակ, ոսկե բնակտոր, տարվա ազգային տուն։ Բասենյան Լագոնի Architects-ի նախագծերով կառուցված շենքերը գեղեցկացնում են Միացյալ Նահանգների, Մեքսիկայի, Չինաստանի, Թայլանդի, Միացյալ Արաբական Էմիրությունների, Սաուդյան Արաբիայի, Եգիպտոսի, Մարոկկոյի, Մոզամբիկի, Ուգանդայի, Հայաստանի քաղաքները։ Ինչ տեսակի շինություններ են, դա բնակելիներ են, հասարակական ինչ բնույթի։ Մեծամասնությունը բնակելու տների նախագիծեր են։ Բայց դա որովհետև Ամերիկայում մեր գործերը specialized են եղել, բայց ուրիշ երկրներում այդքան կարևոր չի այդ specialism-ը, օրինակ Չինաստանում մենք հոթելներ ենք նախագծում, ունենք նույն ժամանակ մալեր, առևտրի կենտրոններ, retail work, բայց նույն ժամանակ ունենք բարձր շենքեր։ Գիտեմ 60-70 հարկանի շենքեր են եք նախագծել։ Այո, կան։ Դրանք հիմա օրինակ այդ շենքերի խնդիրների մեջ ենք հիմա գործում, 5-6 հատ մեր project-նեից այսօր բարձր շենքերի, դրանք մեծամասնությունը լինում են կամ Կորեա, կամ Չինաստան։ Նախագծում եք ոչ միայն շենքեր, այլ թաղամասեր, անգամ քաղաքներ։ Այո, Չինաստանում թաղամասները, մեծամասնությունը թաղամասներն են, 1-2 շենքերի խնդիրը սա չի լինում, սա ավելի մեծ project-ներ են։ Մեր գործերը հիմա Աֆրիկայում, որտեվ Աֆրիկան նոր է մտնում համաշխարհային տնտեսության մեջ, լինում է փոքր քաղաքամասեր, 1-1 ամբողջ քաղաքներ, որ լինում նոր քաղաքներ։ Պարոն Բասենյան, դուք ամբիցիոզ մարդ եք, երբ հիմնադրում էիք ընկերությունը, հավատում էիք կամ նպատակ ունեիք դարձնել այն Ամերիկայի խոշորագույն ընկերություններից մեկը ճարտարապետական։ Երբեք։ Երբեք չեմ ունեցել այդ մտքերը։ Գիտեք ինչ է, one thing անգլերենով պիտի ասեմ, որտեղ ավելի հեշտ է ինձ համար, one thing leads to another։
Մի երևույթը հանգեցնում է մեկ այլ երևույթի։ Ես հաջողակ եմ եղել։ Սա ամբիցիաների հարց չէ, պարզապես քրտնաջան աշխատել եմ, համառություն եմ ունեցել։ Ձգտում էի լավ հասկանալ այն մարդկանց մտքերը, ում համար պատվերներ էի կատարում։ Երբ սկսում ես բարի համբավ ձեռք բերել, հաջողությունները ձգվում են դեպի քեզ։ Հաջողությունը այդպես է գալիս։ Պարոն Բասենյան, մի բան է լինել լավ ճարտարապետ, փոքրինչ այլ բան է ղեկավարել մեծ ճարտարապետական ընկերություն։ Դրա համար պետք է լինել բիզնեսմեն։ The term businessman. Այս համատեքստում բիզնեսմեն բառը այնքան էլ տեղին չեմ համարում։ Այն ոչ պրոֆեսիոնալ տերմին է։ Իհարկե, ճարտարապետական մեծ կազմակերպություն ղեկավարելու համար դու պետք է հասկանաս բիզնեսի սկզբունքները։ Եթե դու չես հասկանում, անհաջողությանս մատնվում, բայց կա սկզբունքային մի տարբերություն։ Եթե դու հիմնում ես որևէ առևտրական ընկերություն, քո նպատակը մեկն է՝ փող վաստակելը։ Բայց մեր դեպքում խնդիրը փոքրինչ ուրիշ է։ Մենք ստեղծագործում ենք, արարում։ Իմ հաջողության գրավականը հավանաբար այն է, որ ինձ հաջողվել է արարել բիզնեսի կանոնները չխախտելով, հաջողվել է սեփական սկզբունքներից չհրաժարվելով, հետևել նաև բիզնեսի սկզբունքներին։ Իսկ ժամանակ ունենում եք ինքնուրույն ստեղծագործելու, անձամբ ինքներդ շարունակում եք զբաղվել ճարտարապետությամբ, այսինքն մշակել ինքնուրույն նախագծեր։ I have to be honest and say Ես պետք է անկեղծ լինեմ եւ ասեմ, որ ինքնուրույն ստեղծագործելու համար ժամանակ քիչ եմ գտնում։ Այսօր իմ դերը նախագծման աշխատանքների ղեկավարումն է։ Ձեզ դժվար կլինի օրվա մեջ ինձ տեսնել ընկերությունից դուրս եկող յուրաքանչյուր նախագծի ամեն մանրուքի վրա կենտրոնացած։ Այսպես ասեմ, որ պատկերացնեք, լավ ջութակահար լինելու փոխարեն ես դարձել եմ դիրիժոր։ Իմ նվագախմբում լավագույն ջութակահարներն են։ Եթե ես ինքս ջութակի լավ վարպետ չլինեի, իհարկե չէի կարողանա նրանց ղեկավարել։ Դա է իմ դերը։ Դուք նաև ամերիկյան ճարտարապետների ասոցիացիայի անդամ եք։ Անդամ եմ, այո։ Այն ինչ է ներկայացնում եւ արդյոք կան ձեզանից բացի հայեր այդ կազմակերպությունում։ Կան։ Կան։ Թվերը չգիտեմ ինչ են, բայց հայերը լավ ճարտարապետության մեջ առաջադեմ դեմքեր են տալիս։ Ազգությամբ հայ ճարտարապետներից շատերը մեծ հաջողությունների են հասել արտերկրում։ Ահա նրանցից ընդամենը մի քանիսի անունները։ Ամերիկացի Արթուր Դանիելյանը Դանիելյան Associates ճարտարապետական բյուրոյի հիմնադիրն է եւ նախագահը։ Նրա նախագծերով հարյուրավոր շենքեր են կառուցվել ԱՄՆ-ում, Մեքսիկայում, Չինաստանում եւ Ռուսաստանում։ 2006-ին նա դասվել էր աշխարհի 50 լավագույն ճարտարապետների շարքին։ Կալիֆոռնիական Լագունա Բիչ քաղաքում ապրող Մորիս Քինդերյանը Մորիս Քինդերյան and Associates ճարտարապետական ընկերության սեփականատերն է եւ ղեկավարը։ Ավելի քան 600 բնակելի արդյունաբերական եւ վարչական շենքերի նախագծերի հեղինակ է։ Ֆրանսիայում ծնված, Անգլիայում կրթություն ստացած եւ այժմ Ամերիկայում ստեղծագործող ճարտարապետ եւ դիզայներ Միշել Մոսեսյանը Մոսեսյան and Partners ճարտարապետական ընկերության նախագահն է։ Նրա նախագծերով շենքեր են կառուցվել 4 մայրցամաքների գրեթե 20 պետություններում։ Մոսեսյանի հայտնի գործերից են Դուբայի Palm կղզիների շենքերից մի քանիսը, Փարիզի Defense ֆինանսական կենտրոնի AXA երկնակերը, Քաթարի մայրաքաղաքում քաղաքաշինական նոր համալիրը։ Մոսեսյանի թիմի ամենամեծ հաջողությունն է Բրյուսելում ՆԱՏՕ-ի կենտրոնատեղի նոր համալիրը։ Բրիտանացի ճարտարապետ եւ ճարտարագետ Հարո Բեդելյանը Լամանշի տակով անցնող Ֆրանսիան Բրիտանիայի հետ միացնող 50 կիլոմետրանոց թունելը կառուցողներից մեկն է։ Դարի այդ նախագիծը իրականացրած Transmanche Link միջպետական կոնսորցիումի տնօրենն է եղել։ Ղեկավարել է Balfour Beatty ճարտարապետաշինարական ընկերությունը, ճարտարագիտատեխնիկական կազմակերպությունների համաշխարհային ֆեդերացիայի փոխնախագահն է, Բրիտանիայի Թագավորական Ճարտարագիտական Ակադեմիայի անդամ։ Քաթարում ստեղծագործող Վահե Թութունջյանը VGC Arplan ճարտարապետական բյուրոյի հիմնադիրն է եւ տնօրենը։ Նա մայրաքաղաք Դոհայի կառուցապատման նախագծի հեղինակներից մեկն է։ Նրա պատվիրատուների թվում են Քաթարի կառավարությունը, Դոհայի քաղաքապետարանը, Քաթար Պետրոլիում եւ Chrysler ընկերությունները։ Թութունջյանը ճարտարապետների համահայկական ընկերակցության համանախագահն է։ Մալացիայում ծնված Գևորգ Օսկարագյոզը Ստամբուլում կառուցված բազմաթիվ շինություններ է նախագծել, այդ թվում նաև եկեղեցիներ եւ մզկիթներ։ Հյուրիա Թերթը համեմատել է նրան Օսմանյան կայսրության գլխավոր ճարտարապետ Կարապետ Բալյանի եւ նրա որդիների հետ։ Գևորգ Օսկարագյոզը Պոլսի հայ ճարտարապետների ընկերակցության հիմնադիրներից մեկն է։
Ռուբեն Մուլքիջանյանը Մոսկվայի գլխավոր ճարտարապետն է եղել։ Այժմ նա Մոսկվայի կառավարության ճարտարապետության եւ քաղաքաշինության կոմիտեի պետի տեղակալն է։ Ճարտարապետության միջազգային ակադեմիայի թղթակից անդամ, Ռուսաստանի վաստակավոր շինարարի կոչմանն է արժանացել։ Ռես օրնակ մեր շրջանում Մորիս Սկենդերյան անունը ճանաչված է, Արտ Դանիելյան ճանաչված է, մոտավորապես նույն մեջ գործերի մեջ Արամ Շաբազյան անունը։ Հիմա դուք մրցակից եք թե ընկեր եք։ Ընկեր ենք եւ մրցակից։ Կարողանում ենք այդ խնդիրը պահել։ Ինձ թվում է, որ եթե հայի հետ ես մրցում, չես ուզում մրցումի վերջում դառնալ ընկերություն կորցնել, բայց պիտի ձևը հասկանաս եւ քնքուշ ձևով մոտենաս այդ խնդիրը։ Իսկ ձեր ընկերությունում հայեր կան աշխատակիցներ։ Մեր ընկերությունում հայեր եղել են, այսօր չունենք։ Եվ ինձ թվում է ամենամեծ պատճառը դրա նաեւ որ մենք Լոս Անջելեսից հեռու ենք։ Հայկական ճարտարապետությունը շատ ինքնատիպ է, ունի սեփական վարդեմքը, բնական է դուք լավ գիտեք հայկական ճարտարապետությունը, արդյոք դա ձեզ օգնում է, օգնել է ձեր կարիերայում, արդյոք երբևէ օգտագործել եք հայկական տարրեր, հայկական ավանդույթները ճարտարապետական։ The way that you solve problems. Դա այն միջոցն է, որով դու լուծում ես խնդիրները, նախագծում ես։ Դա նախագծման հանդեպ ունեցած քո ամբողջ մոտեցումն է, ինչն ի վերջո հանգեցնում է քո յուրահատուկ նախագծային ձեռագրին, աշխատելավոճին։ Կարծում եմ գենետիկորեն եկած ժառանգություն կա, որն անգամ ենթագիտակցորեն արտահայտվում է յուրաքանչյուր ճարտարապետի նախագծերում։ Ճարտարապետությունը մարդկային լեզու է, երաժշտության նման է, ինքնարտահայտման ձև է, եւ այդ ամենը դառնում է քո մի մասը։ Ձեր աշխատանքը գնահատում են ոչ միայն պատվիրատուները, այլ նաեւ գործընկերները, միջազգային եւ ամերիկյան մրցանակների քանակով, որքան գիտեմ, ձեր ընկերությունը առաջին տեղում է Ամերիկայում։ Իսկապես այդպես։ Both in size Ընկերության չափերը հաշվի առնելով մեր կողմից ստացված պարգևների թվով մենք իսկապես ռեկորդներ ենք սահմանում։ Ինձ համար դժվար է դրա մասին խոսել, քանի որ անհամեստ է հնչում, բայց դա իսկապես այդպես է։ Մենք շատ հաջողակ ենք եղել։ Մեր ասպարեզում մենք իսկապես ազդեցիկ ենք։ Ընկերության անունը ձեր ազգանունն է։ Դա ձեզ իմ ազգանունն է եւ 30 տարի առաջ Carl Lagonin եղավ իմ գործի ցնգերը։ Ուրեմն մեր անունները դեռ մնացել է on the firm. And it's well recognized across the United States. Մեր ընկերությունը լավ են ճանաչում Միացյալ Նահանգներում, բայց արտերկրում, մասնավորապես Չինաստանում, մարդկանց դժվար է արտասանել մեր ազգանունները։ Այդ է պատճառը, որ Ասիայում մենք երբեմն ներկայանում ենք նաև ավելի կարճ անունով։ Բասենյան Լագոնի արքիտեկտի փոխարեն մեզ անվանում են հապաղումով BLA. Շատ հաճելի է երբևէ հայրենակիցներին գիտակցել կամ տեսնել կամ կարդալ գրքերում հարազատ ազգանունը եւ հպարտանալ դրանով։ Իհարկե, Երբ մի լավ բան արած հայի անուն եմ լսում, հպարտություն եմ զգում ազգիս համար։ Մենք փոքր ազգ ենք եւ այդ պատճառով այդ զգացողությունը ավելի քաղցր է։ Սկետակիր է, դա օգնում է հայկական միջավայրում պատվիրատուներ գրավելուն։ Հայ պատվիրատուներ շատ ունեք։ Ոչ։ Մեր գործերը մոտավորապես 99% տեղական ընկերություններն են, որ մեջներ հայեր կան, բայց թվով քիչ են նրանք։ Ինչ արժեք ունեն սովորաբար նախագծերը, ամենաթանկ նախագիծը, որը երբևէ արել է ընկերությունը, որքան է արժեցել։ Թե դա գաղտնիք է։ Գաղտնիք չի, բայց ավելի շուտ պրոֆեսիոնալ դամի խնդիր է։ Ավելի հեշտ է այդ մասին չխոսենք։ Օրից օր, տարից տարի փոխվում է թվերը։ Նույնիսկ ամենամեծ նախագիծը, ոչ թե թանկ, ամենամեծ նախագիծը որն է եղել։
անգլերենով ասեմ, եթե կարելի է. One of our big clients. Ամերիկայում մեր ամենամեծ հաճախորդներից մեկը մի մեծ ընկերություն է, որը կոչվում է Irvine Company. Այն ափամերձ քաղաքներում նոր թաղամասեր է հիմնում եւ կառուցապատում։ Անցած մի քանի տարիների ընթացքում մեր նախագծերով այդ ընկերությունը 3-4000 տուն է կառուցել։ Մեր միջև լուրջ աշխատանքային հարաբերություններ են։ Կան նաեւ այլ մասշտաբային նախագծեր։ Մոզամբիկում օրինակ մի քանի մեծ պրոյեկտներ ընթացքի մեջ են։ Նման մի խոշոր նախագիծ ունենք Ուգանդայի մայրաքաղաք Կամպալայում։ Դուբայում մասնակցում ենք շատ խոշոր նախագծերի իրականացմանը։ Մոտ 2000 քառակուսի մետր տարածք զբաղեցնող շենքեր ենք այժմ կառուցում Դուբայում։ Մեծ տներ են։ Չինաստանում մեր նախագծած շենքերը էլ ավելի մեծ են։ Պարոն Վասնյան, ձեր գրասենյակում կախված էր քարտեզը, որում ասեղներով նշված էին բոլոր այն քաղաքները, որտեղ նախագծերը իրականացրել, մի քանի 100 քաղաք։ Եվ հաճելի էր նկատել, որ այդպիսի ասեղ կար նաև Երևանում։ Մի 5-6 տարի առաջ սկսեցինք գործել մեր հատ project-ի վրա Երևանում եւ չեղավ։ Գիտեք, ամեն 5-10 project-ից մի փոքր տոկոսն է, որ իսկապես որ իրականանում է։ Ուրեմն մեր գործերը Երևանում քիչ են։ Շատ չենք գործել ընդեղ։ Հետո գիտեք ինչ է, ավելի հաճելի է ինձ համար գալ Հայաստան, որ Հայաստանը տեսնել, քան թե գալ Հայաստան գործի համար։ Գիտեմ, դուք ակտիվ ապրում եք համայնքային կյանքով և մի քանի հայկական կազմակերպության անդամ եք, այդ թվում նաև բարեգործությամբ եք զբաղվում։ I'm involved with Ես ներգրավված եմ Հայկական Ակնաբուժության Նախագիծ կոչվող հիմնադրամում։ Այն գործում է այստեղ Կալիֆոռնիայի Օրանջ շրջանում։ Իմ մասնակցությունը ավելի շատ ղեկավարման եւ դրամահավաքի կազմակերպման մեջ է։ Օգնում եմ որոշակի ուղղություն տալով։ Մասնակցում եմ նաեւ Հայկական Եկեղեցու կողմից իրականացվող նախագծերին։ Թեմին աշխատում եմ օգտակար լինել այն դեպքերում, երբ ճարտարապետության նախագծման հետ կապված հարցեր են լինում։ Օգնում եմ նաև դրամահավաքի կազմակերպման հարցում։ Քաղաքականությամբ եմ զբաղվել։ Ես համարում եմ այդ ամենը իմ անհատականության մի մասնիկը որպես հայ։ Դա ինձ բնական է թվում։ Պարոն Վասնյան, հայերը միշտ հայտնի են եղել որպես փայլուն շինարարներ եւ շատ լավ ճարտարապետներ եւ շնորհակալ եմ, որ ձեր շնորհիվ Հայաստանից այդքան հեռու գտնվող Ամերիկայում այդ համբավը հայերին հաջողվում է պահպանել։ Շնորհակալ եմ ձեզ դրա համար։ Շնորհակալություն ձեզ։